A sete. Nincs ügyetleni, vásárolom, ne ináztunk már Dióhoz. Tiesz csem nájem, tu azt. Tiesz csem nájem. Ha, ti azt. Heto? Heto. Tiesz arcinom, voncek. Voncek, nincs kacska. Rapszíru megint. Nem adtuk, nem egy kari, ha? El csesszúzom. Ha, Eli csehúzom. El csesszúzom, lav használtam. Nem, Eli, te hírt látszom. Én szíreli bázsánort nevén. Aztán Bari Lujsz, a jeszor, Mifcsenkom, Alexa. Eszor Alexas. Cankacav nekara hangi, inzel azma mama kérni, hogy du cserevaz. Ես իրան խոստացա, որ չէ, չեմ երևա, ու հետաքրքիր էր անկեղծ ասաց, ինքը ինչ կասի ու ոնց կասի, հետո հետաքրքիրն են էր, որ պաստով են կամաց-կամաց ստացվում է իրա մոտ, ես իրան ենքան ասել եմ մեր բաժանորդները քեզ շատ են սիրում, այ իրա մեջ պաստով են տպավորվել է, ու ասաց, որ դուք ինչ շատ եք սիրում, ինչև է սիրելիներս, փորձեցի գոնե մի քիչ շեղեմ ձեզ, բայց թե դրան զուգահեռ չենք մոռանում ոչ աղոթքի մասին, ոչ մեր երկրի իրավիճակի մասին, ու հույս ունենանք, որ լավ է լինելու. Ինչպես կռահեցիք, այսօր որոշել եմ թխեմ հարց մեր հայկական դարերից եկած հացը, սուրբ հացը, որ պիտի ներկայացնեմ ձեզ, իմ մոտ կշռում է 800 գրամ ալյուր, ջուրս 500 միլիլիտր, տեսնենք ինչքան պիտի օգտագործեմ, մի ճաշի գթալի կարքի դրոժ եմ ավելացրել, քանի որ չայք թալվեր, դե բնականա երկու անգամ, ջուրը պետքա սենց, որ մատըտ թեթևակի կծի մեր լորվա բարբարով ասաց, ու իրան երկար բարակ, սիրուն, սիրուն, հունցելու ենք, չգիտեմ ինչի եսօր պլանավորել էի այ երեկ այսօրվա համար, պլանավորել էի լրիվ ուրիշ բան, բայց առավոտյան մի ձևի մտադրությունս փոխեցի ու որոշեցի, որ հաց թխեմ, մեր սուրբ հացը թխեմ ու դրա հետ մեկտեղ կիսվեմ ձեր հետ, մտածելով, որ ձեզ էլ դուր կգա, ձեզ էլ պետք կգա, էջումս ունեմ բազում հացերի բաղադրատոմս, բայց միևնույն է, էլի ցանկացակիսվեմ ձեր հետ, ալյուրս ընտրել եմ բարձր որակի ալյուր, բնականա որ մաղել եմ, նախքան տեսա հոլովակը իհարկե, ու իրան այսպես լավ սիրում, սիրում, հունցում ենք, չգիտեմ ձեր մոտելա այդպես, այ ես որ խմորի հետ աշխատում եմ, մի ձևի հոգեպես խաղաղվում եմ, մեկ-մեկ սիրում եմ խմորի հետ, երկարատև, երկար, բարակ աշխատել, թե քանի որ խմորն է հունցել շատ ասիրում, մի 5 րոպե ու ավել իրան լավ հունցելու եմ, ու էլ արդեն ջուր չեմ ավելացնելու, քանի որ խմորիս խտությունը համարում եմ բավարար 800 գրամ ալյուրին,
Լցրեցի 500 ml ջուր, աղ, 2 ճաշի գթալի կարքի բուսայուղ, մտածում եմ կհարցնեք, ինչի լցրեցի բուսայուղ, բուսայուղը ես սիրում եմ ավելացնեմ, քանի որ խմորին ինքը հետաքրքիր էլաստիկություն ա տալիս, ինչը որ համսազական ա, համ էլ պետքական ա խմորի համար, բուսայուղից օգտակարից բացի ոչ մի վնասակար բան չկա։ Սա է, այսպես, ուտեսեք թե ինչքան լավ ձեռքերից չկպչող խմոր ստացա։ Օրինակ մատնաքաշի դեպքում այս տեսակի խմոր չենք անում, այ էջումս ունեմ մատնաքաշի տարբերակը, մատնաքաշի դեպքում թուլոտ պիտի լինի, իսկ ես հացի համար, ոգոն հացի համար մի քիչ պինդ տարբերակով խմոր, ու իրան սենց լավ հունցելուց հետո ստանում եմ այսպիսի սիրոն գունդ, ձերկերս ընդհանրապես չի կպչում, գնում թասի մեջ, քանի որ աշխատում ենք խմորի հետ, Հիսուս Քրիստոսն էլ ասում ենք, ծածկում տաք սրբիչով, քանի որ արդեն եղանակը ցուրտ ա, ու սպասեմ մինչև հասունանա։ Ուրեմն ստացվեց այնպես, որ խմորը հունցելուց հետո մեզ կանչեցին հյուր, ես էլ չեմ սպասում, որ խմորս լավ բարձանա, հունցելուց հետո անցելա 40 րոպե, ճիշտ ա ինքն, վստահեցնում եմ ձեզ, որ դեռ բարձանալու տեղ ուներ, ուղակի այս անգամ մի քիչ սենց, հենց մի անգամի իրան կբաժան 2 մասի, կգնդեմ, կթողեմ, որ հասունանա կոնե մի 10 րոպե, քանի որ շտապում եմ, սա մեկ, սա էլ մեր երկրորդը, ծածկելու եմ սրբիչով, ու սպասեմ մի քիչ էլ գնդում հասունանա։ Անցավ արդեն 10 րոպե, գնդերը հասցրեցին գոնե մի քիչ հասունանան, հիմա ինչ ենք անում, սեղանի վրա ալյուր ենք շաղ տալիս, ու իրան կլորավուն տեսք տալով ստացելու եմ, բացում ենք ըստ մեր նախընտրած չափի, ինչ չափսի որ դուք կնախընտրեք, որից հետո ապսեմ ունեմ ջուր, իրան եսպես ձերքերով ջրով պատում եմ, որից հետո Ալեքս ջան մի անի ցուցամատի ու միջամատի օգնությամբ
իրան նախշելու։ Փորձեմ փախլավա ձև տեսք տամ, ոչ թե մատնակաշի։ Այսպես, այստեղ ունեմ տապակ, յուղաթղթով հանդերձ, տեղափոխում եմ տապակի վրա, մյուսն էլ բացեմ, թխեմ ու վերջնական տեսքով միանամ ձեզ։ Որոշակի ժամանակ անց հացերս արդեն թխվել են տակից, գլխից, իրանք լավ թխվել են, հիմա կցանկանամ կիսեմ, ճիշտ ասած չեմ սիրում թարմ հացին դանակ տալը, բայց թե փորձեմ, տեսնում եք ինչքան ինքը խրթխրթան, ստացված ծակոտիկներով հարուստ հաց եմ ստացել, այս մեկը դեռ տաք է, բայց թե փորձեմ սա էլ, այս ադեր լավ տաք է, ու միևնույնն է տաք լինի, սառը լինի, իմ հացերը միշտ ստացված են, խնդրեմ, վերջ, այսօրվա իմ հացն արդեն պատրաստ է, եթե հավանեցիք լայքեք, կիսվեք ընկերների հետ, մինչ նոր հետաքրքիր հանդիպում։